Աղջիկներ, երբ որ ես ասում եմ մի համով բան պատրաստեք, թող ձեր ամուսինը գա ուտի, գիտեք, հենց այնպես չի դա։ Մեր օրգանիզմի համար սնունդ ընդունելը դա կյանքի շարունակություն է, դա հրաշք վիճակ է, իսկ սոված մնալը բոլոր դիետաներ, դա ստրես են, մեր օրգանիզմը մտածում է, որ սով է եկել, վсё, մահանում է օրգանիզմը, պետք է փրկենք, այդ ժամանակ ավելի շատ է ճարկ կուտակում, իսկ ուտելը ինչի համար է լավ օրգանիզմի համար, երբ որ մենք նստում ենք սեղան ամբողջ ընտանիքով և սնունդ ենք ընդունում, մեր օրգանիզմի համար սկսվում է դրախտ վիճակ, երջանկության հորմոններ են արտադրվում և այդ պահին մենք ավելի շատ ենք իրար սիրում և այդ պահին մենք իրար ինչ ասենք ավելի լավ է ընդունվում, ավելի տեղին է ընդունվում, ինչի են ասում, որ տղամարդը գալիս է մի հարձակվեք վրեն, ձեր ասելիքները ասեք, սպասեք, կգա կնստի այդ մարդը իր հացը կուտի, հետո դու քո ասելիքը ասա, այդ ժամանակ տղամարդը ավելի լավ է ընկալում, ավելի ճիշտ որոշումներ է կայացնում, ավելի ճիշտ ամեն ինչը տեսնում, սնունդը շատ կարևոր է, ընթրիքը պետք է համով լինի, առավոտվա նախաճաշը, ես օրինակ բոլորին կերակրում եմ և հետները հաց եմ դնում, այո, մամաներ ջան, ու այնքան գործ եմ անում օրվա մեջ, ես էլ եմ հոգնում, իմ ընտանիքի համար եմ անում, իրանց բոլորին շատ սիրում եմ և դա ինձ էներգիա է տալիս։